մեգա անակնկալը արդեն ավտոմատ կերպով պատրաստվում է։ Արմին եւ Աշոտ, հրավիրում ենք ձեզ մեզ հետևել։ Ինչքան հաճելի ձայներ են լսվում այստեղ։ Ընտրում ա որ ընդ գնանք, հələ ո՞նց է աշկիրը լցեք։ Ես ի՞նչն եմ միշտ մոռանում, որ նայում եք իմանաք, էլի, ես ի՞նչն եմ միշտ մոռանում։ Силами беспилотных систем ВСУ. Բարեկամներ, հարգանքներս այսօր գնում ենք Երևան եւ ճանապարհին հանդիպեցինք Նժդեհյան ոգով գրության մեքենայի վրա եւ հենց այստեղ ես չեմ կարող ուղղակի կարդամ ամենաբարձր իրավունքը որ կարող եմ ունենալ մի քաղաքացի դա իր ծնող ժողովրդին առաջնորդելն է։ Ահա, շատ լավ խոսքեր է, շատ խորիմաստ, ապրի անուշ աղբերը, հարգանքներս, երբ որ մարդը կարևորագույն հայրենասիրական տողերը մեքենայի վրա կրելով շրջում է Հայաստան աշխարհով։ Բարեկամներ, այսօր մենք ունենալու ենք շատ հագեցած օր եւ հագեցած օրը սկսելու է մեգա անակնկալով։ Այս միջ անակնկալներին անցնելը մենք ունենք գործողություններ կատարելու, պետք է գնանք մեքենայի հետ կապված մեր գործ անենք, նոր անցնենք գործերին, որովհետեւ ավտոյա սպասարկում ա ուզում սեզոնային եւ ընթացքային կիլոմետրաժով։ Օրինակ, օդի ֆիլտր պետք է փոխենք, որը արդեն 30,000-ը չեմ փոխել։ Ու ինձ ասին աղբերս ես դրա համար որ կա ավտոյի քաշան գելա։ Գնանք փոխենք, գնում ենք աբոյի մոտ, բետոնդից արդեն դուրս կգանք ու անգամից կգնանք Երևան ինչ-որ ռեստորան պետք է սաղ ճշտեմ, հեսա կզանգենք Արման աղբորը սաղ ճշտենք, որ գնանք սիրուն անակնկալանենք դուստերը, Եվրոպայից եկել է և մայրիկը տեյակ չի, որ եկել է ծնդ են նշելու և մենք մտնել ենք շնորհավորենք, մայրիկը մեր տեսանտերը նայում է, մի խոսքով հրաշալի անակնկալների օր է այսօր, բայց անակնկալները, ամեն անակնկալը իր հերթին կտեսնեք հաջորդ տեսանյութում։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք ոգևորված Նժդեհյան գաղափարախոսությամբ շարունակում ենք մեր ճանապարհը, որովհետև մենք միշտ գիտենք ուր ենք գնում եւ մեր ճանապարհները բաց են, ճշմարիտ եւ արդար։ Ամենակարևորը հայրենասիրական։ Մենք ուզում ենք, որ մեր հայրենիքում միաձուլում տեղի ունենա եւ բոլորս ունենանք մեկ միտք, մեկ սեր հայրենիքի հանդեպ, ոչ թե տարբեր տեսակի ծակման սերեր, որոնք մեր հայրենիքը միշտ խառնել են իրար, դարերի խորքից մինչև հիմա։ Ես երբ որ փոքր էի, միշտ մոտս հարցեր առաջանում, այդ ոնց այլ է որ եղերն են արել, ինչի չել է ապստամբություն, այնուհետև պարզեցի, որ տեղեր կան եղել է ապստամբություն, տեղեր կան չի եղել, տեղեր կա, որ մարդիկ լրիվ միամիտ վիճակ, ասես սարքել են էլի ամեն ինչը ու սարքել են պետական մակարդակով, հիմա էլ բան պակաս չի, որովհետև ազգը այն աստիճանա պառակված, որ դա շատ վտանգավոր է, որովհետև մեր թշնամիները միշտ գնում են հետևյալ կարգախոսով, պառակտիր որ տիրես, ինչը որ այս բայ շատ լավ ստացվել է, մենք պառակված ենք ու չի ուզենա, որ այս իրավիճակը երկար տևեր, ես միշտ քարոզել եմ սեր, հարգանք, թող այդպես էլ լինի ու այդպես էլ ես կմնամ, որովհետև եթե մի բան կա աշխարհի վրա, որ կարող է ստեղծել, աճեցնել ու արարել, դա սերն է։ Սիրուց բացի ոչինչ չի կարող արարել եւ ստեղծել։ Այնպես որ զգացեք սերը ամբողջ հոգով, մի կողմ դրեք ատելությունը, մի կողմ դրեք չհարգելը, որովհետև ամեն մարդ եթե սկսի իրենից, ամեն ինչ կընկնի տեղը, բայց եթե քեզնից չսկսած սկսես կողիդ մարդկանցից, հաստատ ոչինչ չի լինելու։ Դրա համար ասում եմ, հետևեք ձեր հոգուն, ձեր մտքերին, հանդարտվեք, զգացեք խաղաղությունը, սերը եւ փոխանցեք ձեր կողքի մարդկանց։ Դա ամենակարևորը։ Մենք բարդ իրավիճակի մեջ ենք ու այդ բարդ իրավիճակը համընկել է աշխարհի խառնվելու հետ։ Հետևաբար պետք է մեր միտքը ոչ միայն Հայաստանի տարածքում լինի, այլ նաեւ ամբողջ աշխարհում, որ հասկանանք մենք որտեղ ենք, ինչ դեր ունենք այս պահին ու մեր դերը ճիշտ խաղանք, որովհետև եթե սխալ խաղացինք, հետևանքները անդառնալի կլինեն։ Եվ մի 100 տարի հետո պատմության գրքերի մեջ կգրեն, որ մենք բարոյական հաղթանակ տանանք։ Այսպես բարոյական հաղթանակ տանելուց առաջ պետք է հասկանանք, ուզում ենք հաղթենք, թե չէ։ Մենք կարող ենք հաղթել առանց արյուն, առանց պատերազմ, այնպես որ գաղտնիքը միաձուլման մեջ է։ Ով լսում է մեզ, ես գիտեմ, որ շատ մարդիկ են լսում, գիտեմ, որ շատ խելացի մարդիկ են լսում, գիտեմ, որ հայրենիք սիրող մարդիկ են լսում, ընտանեկան արժեքներ սիրող մարդիկ են նայում։ Ես դրա համար էլ ես այս դուխով խոսում եմ, որովհետև գիտեմ, որ ինձ նայող մարդիկ շատ մեծ ինտելեկտ ունեն։ Ես դրանով է բացատրվում, որ մեր տեսանյութերի
բանը արեց ինչա։ Պրասմոտրներ մի քիչ է, որովհետև դա այնպեսին է, որ պետք է դեբիլ բաներ անես, որ շատ նայեն, բայց որ անում ես այն ինչը որ մարդուն ստիպում է մտածել, չեն ուզում նայեն, որովհետև խուսափում են մտածելուց, բարեկամներ։ Իսկ ով մտածող է, պետք է մեր պարտքն է, մեր ամենակարևոր միտքը այն է, որ մեր միտքը հասցնենք մնացածին ազգային միտքը, արմատավորված միտքը, որը որ մենք չենք օրինել, այլ դար փոխանցվել է, եկել ասել է մեզ, հիմա մեր պարտքն է, սուրբ առաքելությունը, որ այդ մտքերը, այդ ապրելաձևը, մեր ամեն ինչը փոխանցենք սերունդին։ Դες բաց չմնա, արմատը չկտրվի։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ հիմա մենք շարունակում ենք մեր ճանապարհը։ Բարեկամները, արգանքներս արդեն հասանք մենք պատվերի վայր, որտեղ որ պետք է կազմակերպենք պատվերը։ Արման ջան, հասնում եմ, ախպեր, ընկել էի մի հատ անասելի խցանման մեջ, բարեկամ։ Նման մի 100 մետր մտնեմ։ Լավ։ Բարեկամներ, ահա հասնում ենք Արքայաձոր ռեստորանային համալիր։ Ես ընդ գնացել եմ երկու անգամներ արքայական ընդունելություն են կազմակերպել, ես որ ես սաղավոր գոհ եմ Արքայաձոր ռեստորանային համալիրից ու այսօր էլ բացառություն չի որ գոհ եմ մնալու, թեկուզ ես վերջերս գովում եմ, հետում եմ հարամ են անում գլխից, բայց մեկա գովում եմ, որովհետև իսկապես լավ են դիմավոր է ու այտենց է կշարունակվի իմ պատկերացմամբ, երեխաներ են ինձ զանգում Շիրակի մարզից, բարեկամներ, նրանք ուզում են, տենց ասում են արի մեզ նվերներ տու, բայց դե ոնց է թամ, ասենք այն անգամ քարտս տվին, ոչ մեկը փող չգցեց, ոնց է թամ, օգնեք որ է թամ, որ կարողանամ գնալ։ Բարեկամներ, ահա մեր Արման ախպերը հիմա այստեղ մեզ է սպասում, տեսնենք ուր են, հա։ Այն աշկիս։ Սիրուն սիմպաթիչին Արմանն, հա։ Տորթա տանում ախպերը։ Արման բարեկամս, արգանքներս հազարավոր, միլիարդավոր, ախպերս, դե հեսա կանգնենք, հա բարեկամներ տեղավորվում ենք քիչ, սյո, այդ ուժեղ է լավ, տեսան ինչ մոյ բախեր, սյո ավել լավա դուսը դնենք կան ներս, եսի ուրեմ զոնքանչի հանդեպ եղած սերը արտահայտող փունջ է, երկու տարբերակ կա, կամ փեսան զոնքանչին շատ է սիրում, կամ էլ փեսան կնոջից շատ է վախենում, որ սենց չող բաներ առը, որ բանել է, էլի, լավ էլ է ամեն չէ, հիմա որն է, շատ է սիրում, հա, չի վախում, վախ չունես, ընդհանրապես ֆոբիաներ չկան, շատ լավ է, բան անենք, ինչ անենք, հանեք այդ սիրուն տեղ դնենք, է մի հատ։ Ջան, հելասա։ Отдельно отправлю. Отдельно все сделаем։ Մի ժամ ստե կայնացեք։ Ախպեր, Արքայաձորի կոլեկտիվը, հիանալի կոլեկտիվ է, կայնի տանը մասեմ թո դնեն ջրի մեջ կտան մեզ։ Ախպերս մերն են, էսա, ուրիշը չի, հա։ Հա, բարեկամներ, եկավ դուստերը, մայրիկին չի տեսել ինչքան ժամանակ, մեգա անակնկալը արդեն ավտոմատ կերպով պատրաստվում է, նկարի ոնց են փաթաթվել։ Բարև ձեզ, բարով եկեք, սպասում էինք մենք ձեզ արդեն երկար ժամանակ, շատ սպասված հյուր եք և կարևորն այն է, որ եկակ, ուրեմս ես ամփոփում եմ անում, Սուսանան Հոբելյարը, դուստերը, Փեսան, Արմինե, Աշոտ։ Այո։ Արմինե և Աշոտ, հրավիրում ենք ձեզ մեզ հետևել։ Տիկին Սուսաննայի ծննդյան օրն է այսօր, 70-ամյակը, որի առիթով Փեսան իր հետ բերել է Սանկտ Պետերբուրգից հատուկ 71 հատ գեղեցիկ պոչնված վարդեր, որի աղբերը հեսա կտա մեզ այդ վարդերը։ 77 հատ վարդեր, բա որ 70-ամյակն է։ Էսյոն եկեք, ստից, այստեղ եկեք, այստեղ։
երկիշներն եկել են։ Երկու ատեսվեր, հա ճիշտ է, մեկն էլ իրենց գալուց։ Սա ծաղիկները կբերեն սիրուն կվերցես, ռոմանտիկ էլի։ Չէ, ես հեսա կհելնենք, մտ հասկանանք ըստեղ են։ Ախպեր, դու մերոնցից ես։ Մերոնցից ես, էլի։ Հենց այս առաջի հարկն են նստած 1000 բարին, 1000 բարին։ Էսա, բացանն է զավթը։ Հիմա նայ, ես այնտեղ շախուր եմ անելու, գորալ եմ, էլի։ Անեկն կալը մոմ սալի ոչ կվարենք չի, ծաղիկները կնավեն կասեմ կոմիսա, եթե գուշակի, եթե չկասեմ, անեկն կալերը շարունակում, հա, բարձր, հենց ասում անեկն կալերը շարունակում։ Նվերը բերել ես, կասեմ չէ, կասես դե բեգալ արի։ Հա, ճիշտ է։ Ճիշտ է։ Այդ դուր փեսային ախպերս, ապրես ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Պատրաստենք։ Ես դուք կգամ իրար կմտնենք, դուք Okay։ Մենք ստեղ ենք սպասում։ Հա, լկային, կան։ 18։ Այլը բանցկես էլի։ Շատ լավ է, հով Արմին։ Արմին է եւ Աշոտ։ Հիմա, լսի, ով որը տա առաջինը գրկելու մամային։ Միանշանակ ես։ Հա, դու ես ծաղիկը նվիրելու, գրկես, հետո դուստը, բայց երկար կա գրկես էլի։ Հա, ոչ է, աղա լավ է։ Հիմա գնում ենք, սկսենք անակնկալը, արքայաձորում, արքայական անակնկալ, թագուհիական անակնկալ։ Կարաս գաստել։ Ինչքան հաճելի ձայներ են լսվում այստեղ։ Ծափերը բարձր, ահա մեր Օբելյանը, հա։ Դիկին Սուսաննա։ Ճիշտ եմ, չէ՞ նայում, ինքնա չէ։ Շնորհավոր ձեր ծննդյանօրը, եկել ենք ձեզ ուրախացնենք, սեր ու հարգանք բերենք ձեզ։ Բարով եք Տեք նայում իմ տեսանյութերը, դրա համար եկել եմ այսպես գերկել։ Ծրությունը տամ ձեզ, այսօր կացր օր։ Եվ դանքն դե, հա, օպերատորը մեզ խնդրում է, որ ընդեք են, հա, գլը ոնց է աշկիրը լծե։ Շատ սիրված եք, դուք ձեզ բոլորը շատ են սիրում, ձեր որդուց սկսած։ Ում կողմից է։ Արինից, Աշոտից։ Աշոտից։ Աշոտից կողմից, հա։ Հա, քարտերը այնպես որ կարևորն են, որ երազանք պահեք, չեք կատարվեն ձեր բոլոր երազանքները։ Առողջ լինեք եւ հավատացեք ձեզ սիրող մարդիկ, համաձայնեք, չէ՞ որ լիքը սեր եք տալ, որ ինքը միշտ առողջ չլինի, լավ լինի, հա։ Հիմա ես ուզում եմ այստեղ հրավիրել մեր Արմանին, որ մամային ծաղիկներ նվիրի, որովհետև, ասենք, փեսանել է տաղա, էլի, չէ։ Թող, քանի որ ստեղ չեն, թող իր անունից, ես արդեն զգացիկ, չէ, բացեցի փակագծերը, որ Ժիդյարով մի հատ նվիրի։ Ձեզ, հարգանք, լիքը։ Հիմա, քանի որ մենք էլի անակնկալ ունենք, Վարդան դե նվերը տու։ Ինչս ձգ է չես տալի նվերը։ Գնա բեր, մոռացել է։ Իսկ նվերը ասեմ ձեզ, շատ լավ նվեր է։ Նայում եք իմանաք, էլի, ես իշն եմ միշտ մոռանում։ Գրկել է։ Հələ նավի։ Իմ սրտում են մնացել միշտ Տարիները արագ անցան Բայց դու նույնն ես ինձ համար Քո ժպիտը լուր ուշ տվեց Նավիրի իր սրտի խորքից դուրս եկած ծաղկած վարդերը, ծաղիկները
ձեր տարիքին համահունչ մի քիչ ավել։ Հա։ Եկել են նրանք Լենինգրադից եւ ասեմ ձեզ ոնց այլ է։ Ուրեմն փեսան ասելա, պետք է եթանք, ձեր աղջիկը ասելա չէ։ Բայց փեսան ենք շատ ձեզ սիրում որ համոզելա եկել են։ Տեսեք ոնց կերտա։ Դե ուրեմն լսեք։ Հա մի հատ գերկի։ Հա գերկի։ Արա փեսայի մաս է։ Մենք էլ ենք շնորհակալ, որ մեզ հետևում եք, ես ձեր փեսայից ձեզ շատ եմ սիրում, ինչքան իմ այն Տիկին Սուսաննա, եկեք մեզ հետ խմելու։ Ես շնորհակալ եմ շատ, միշտ առողջ եղեք, լավ ելնեք, ձեր ընտանիքի գլխից անպակաս։ Ձեզ շատ են սիրում։ Մենք հիմա մեր տիկին Սուսաննա, արա փեսայի բաժը, չէ, ինքն էլ ուզում խմի, աղբեր։ Եկեք կոնյակ հագիշտ, դրա համար շատ ուրախ եմ անգամալը։ Շնորհավոր, լավ ելնեք, առողջ ելնեք։ Իմացեք, ես էլ ձեզ շատ եմ սիրում, լավ, հա։ Ես ձեր աչքերի փայլը տեսա։ Հələ փեսան չրեկե ինձ տեսակ ձեր աչքերը ավելի շատ լսվավ։ Ես տեսա, հա։ Հետի ես հիմա կուղարկեմ Արմանին, հետո ինքը ձեզ, հետո մինչև սարքենք էջ տեղա դրենք։ Բարով եք եկել ձեր ընկեր ու քույրիկի ծննդյան օրը։ Արմանինը կնոպշնի։ Հա? Արմանինը կնոպշնի։ Հա։ Դե ուրեմն սաղբերս։ WhatsApp-ով կգրես։ Դե ես գնացի ձեզ լավ օր։ Ես գնում եմ քեֆ անեք, փեսաճան չեմ էլ կասկածում, հա որ դու ուժեղ քեֆ արող ես, երևում է։ Դու Ռուսաստանի ուժեղ քեֆ արողներ ես, ու մնաց ստեղ քեֆ չանես։ Ախպես կյանքի անգամ ես ապրում։ Պետք է ապրել։ Ապրել, ինչքան կարող ես գեղեցիկ, ինչքան կարող ես շատ, ինչքան կարող ես օգտակար։ Ես կգնամ էլ մի արի, կարոտել ես գնաք այս հոկանչիտ կողը մերնեմ սրտի։ Իրանք բայել են։ Հայտնի երկիչ է եկել, այո։ Ինչքան Հայաստանում եք, այդքան ուրախացեք քեֆ արեք։ Մենք դուս եկանք Չարենցավան, ձեզ լավ օր։ Լավ ախպեր ջան, ձեզ էլ լավ օր, շատ մերսի։ Զանգ չի գնում, հələ կանտենա։ Արա լավ ախպեր, ինչի՞ չեք թողում ես անցնեմ։ Ես էլ եմ մարդ ախպեր, չեն ուզում զիջացել են Անուշ ախպորը, գազս էլ մի անից է վերջացել։ Իմ մայրիկը, թանկ մայրիկը, կյանքում շատ է տառապել։ Հին օրերը լավ եմ հիշում, թաց աչքերը մայրին քո, Վիշտ ու գսկից թաքցնելով, մեզ քո գիրկն էիր առնում։ Ախ, իմ մայրիկ թանկագին, և հայր էիր, և մայրիկ, խրատներից քո խելոք, կյանքում շատ բան հասկացանք։ թանկ օրերդ նվիրեցիր, որ անհոգ մենք մեծանանք, Թեկուզ կիսատ ապրելով, մեզ լիարժեք պահեցիր,
Գլուխ երբեք չկախեցիր ճակատագրից այս ցավոտ չարբախտի հետ ապրեցիր թողնելով մեզ պարզ ճակատ Ախ իմ մայրիկ թանկագին Եվ հայրեիր և մայրիկ Խրատներից քո խելոք Կյանքում շատ բան հասկացանք Ճիշտ ապրեցինք, մեծացանք Շատ շատերից լավը եղանք Մեծ ու փոքր հասկացանք Հարկանք ու սեր պատվեցինք Այժմ ժամն է այն պահի Երբ կզգաս քեզ երջանիկ Երբ կտեսնես հին ցանքի Արատ բերքը այսպիսի